Wagner Alexanian. Շնորհակալություն։ Սիրելի հայրենակիցներ, քիչ առաջ դուք հանդիսատես եղաք նախորդ դիմընտրություններում, որոնք անց էին կացվել Հայաստանի Հանրապետության 36 համայնքներում։ Այդ դիմընտրություններում ընդամենը գումարային հաշվարկով 3.6% ձայն հավաքած կուսակցության ներկայացուցիչի ելույթին։ Իր ելույթում կուսակցության ներկայացուցիչը ապոկալիպտիկ տեքստեր էր ասում մի ուժի մասին, որը իբր գահավիժում է, որը իբր կործանվում է ու կործնում է իր վստահությունը Հայաստանի Հանրապետության ժողովրդի շրջանում, մի ուժի մասին, որը նույն 36 համայնքներում, սիրելի տիկին Կյուրեղյան, հավաքել է 50.2% քվե։ Ես վստահ եմ, որ լավ փնտրելու դեպքում դուք ձեր խմբակցությունում կգտնեք պատգամավոր, ով կկարողանա ձեզ հնարավորինս մատչելի ձևով ներկայացնել 3.6% ու 50.2% տարբերություն։ Ինչ վերաբերվում է, խոսեց նաև, ինձ հատկապես ֆիքսեցի այն պահը, երբ մատնանշվեցին Իջևանի ընտրությունները, որտեղ քաղաքացիական պայմանագիրը մրցում էր հենց ու ուղիղ հայ հեղափոխական դաշնակցության հետ, որտեղ քաղաքացիական պայմանագիրը այդ քվեարկության ընթացքում ստացել էր ընտրողների 80% քվե։ Ես վստահ եմ, որ քաղաքական իմաստով այս դիմընտրությունները հայ հեղափոխական դաշնակցության քաղաքական հուղարկավորությունն էին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Մտքերի փոխանակություն։ Մտքերի փոխանակության համար այլևս գրանցված պատգամավորներ չկան։ Հարգելի գործընկերներ, պարոն Քերոբյան, եզրափակ